ai mers fukaka kumë tumni anonko Yeritsë arkayutyun ko yeritsin kamko vorpes yerkinas yev yerkris Zahats mes hanapazor tur mes aisor yev thog mes partis mer vorpes yev meng thogunk merots partapanats yev mi tanir mezi portsutyun ayl phrgir mezi charen zikoy arkayutyun yev zorutyun yev park Havitianas, Havitenits. Amen. Ցել մեր հայկական եկեղեցին Վիեննայում։ Սուրբ Պրիպսիմե եկեղեցին գտնվում է Վիեննայի 3-րդ թաղամասում։ Այն կառուցվել է 1968 թվականին, սակայն բացումը տեղի է ունեցել 1972 թվականին։ Եկեղեցու Օծման Սուրբ Գործը կատարել է ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Առաջինը։ Ահա, այստեղից սկսվում է Արմենիա փլացը, մտնում է այստեղ հայկական եկեղեցին, հայ համայնքը։ Ահա, մենք դուրս եկանք հայկական եկեղեցուց, գնացինք հայկական լավաշ և խունկ վերցրեցինք եկեղեցու օրհնված խունկը, որ տանեմ տունը ծխեցնենք։ Հիմա գնանք տուն։ Այժմ պատրաստում ենք զատկի ավանդական չամչով փլավ։ Սակայն ես, ինչպես այժմ նաև շատ շատերը, չեմ պատրաստում միայն չամիչով, վերցնում եմ տարբեր տեսակի չրեղեն և ընդեղեն, նախապես լվացրել եմ, չորացրել եմ, կարաքով դնում եմ մարմանդ կրակին, որպիսի շատ մարմանդ կրակով, ընթացքում խառնելով, հասցնում ենք այն աստիճանի, որ միջև չամիչները ուռում են, չրերը տաքանում են և մի փոքր բովվում են։ Ահա, այսպես ընդեղենն արդեն պատրաստ է, այն մի կողմում էլ բրինձն արդեն խաշվել է, սովորական լավ լվացել եմ, վրան սառը ջուր եմ լցրել, մի փոքր աղ եմ ավելացրել, դրել եմ խաշվելու։ Այստեղ արդեն պատրաստել եմ ամանը, որի մեջ պետք է պատրաստեմ փլավը, ափսոս, որ մենք 3, սա 3 էի պատրաստել, 3 դեռ չենք գնել հայկական այդ հրաշք լավաշը, և ես պատրաստել եմ սովորական արաբական լավաշներով, տնական թխածներ էր վերջացել, այսպես լցնում եմ, ինչու տակը լցրեցի ընդեղենը, որովհետև ամուսինս չի սիրում չրեղենը, նա ուտելու է միայն բրինձը, որպեսի ջոգելը հեշտ լինի։ Այսպես կտեղափոխեմ ջեռոց։ Ջեռոցում կթողնեմ կես ժամ, այսինքն կես ժամ, բայց շատ մարմանդ կրակով, որպեսի ինքը լավ համերն իրարով անցնեն, կարաքը տարածվի ամբողջ փլավով մեկ, և այսպես կարմրեն, տեսեք ինչ սիրուն կարմիր է։ Ահա և վերջ, մեր համեղությունն արդեն պատրաստ է, ժամանակն է վայելելու։ Ահա, այսպես ամբողջ ընտանիքով ուրախ բարձր տրամադրությամբ արագ-արագ պատրաստեցինք սեղանը և նստեցինք, վայելեցինք զատիկի անուշահամ ուտելիքները։ Դե ինչ, բոլորիս ուրախ և օրհնված զատիկ։ Ունեմ տապակած նաև այստեղ սպանախը, ձուկը, որը հասարակ հենց սովորական համեմել եմ և տապակել եմ ջեռոցում, փլավը, որը հիմա պետք է գեղեցիկ, տորթի նման կտրենք և մատուցենք, տեսեք ինչքան գեղեցիկ է կարակն ամբողջությամբ ներծծվել է հացի մեջ, և այդ լավաշը ամենահամովն էր։ Այ մեկա։ Այ կգտեցիրու։ Այ։ Դու։ Այ դենի։ Ես հոգտեցի։ Ինչա գովում են։ Ո՞վ։ Ես էլ հոգտեցի։ Ուրեմն մեզ մոտ Եվրոպայում կա միակ սիրուն ավանդույթ, որ զատիկին այսպես սիրուն նվերներ, քաղցրավենիկ, զատիկի ձվիկներ թաքցնում են ծառերի տակ, իբր թե նապաստակն է, զատիկին նապաստակն է թաքցնում, դե ինչպես ձմեր պապիկը էլի, թաքցնում է ու բալիկները գալիս գտնում են։ Հիմա ես ունեմ այստեղ համով բաներ, լիքը, հիմա ես ծառերի տակ կթաքցնեմ, ու հետո իրանք կգան, կփնտրեն,
կգտնեն։ Մնում է ուրիշները չգան փնտրեն, դրա համար հիմա արագ կտեղավորենք։ Իրանք որ կան, գտնեմ սիրուն համով բաներ ունենք այստեղ։ Հիմա ես արագ տեղավորեմ, հեսա կգան։ Ուրեմն երեխեք, դուք ստեղ չեիք, Զատիկին ապաստակը եկավ, այստեղ կոնֆետներ ա թաքցրել ձեր համար, հիմա պետք ա փնտրեք գտնեք, բայց որպեսզի կռիվ չլինի, կբերեք այս սեղանի վրա կշարեք, հետո կնստեք միասին կուտեք, լավ։ Okay? Okay. Դե հիմա լոս։ Անգել տարբեր տեղեր փնտրեք։ Յա, հլ տեսեմ, սպասի տղես։ Ահա, առաջինը գտար։ Այ փնտրի գտի որ ուտես, արի արի ստեղ։ Գնա, գնա, վազի, վազի։ Ինչի թող ինքը գտնի։ Պասի թող ինքը գա գտնի։ Հերու էլ են։ Հես ազոյ նայի։ Վայ։ Եկեք, են կողմ հիմա։ Բեր զոյկա, բեր աղջիկես։ Ջիջի, այդքան հերու չեմ գնացել, բալես, արի ստեղ։ Բեր, դե բեր հարակացրու, տալ շարի սեղանի վրա։ Արի զոյկա, արի։ Արի էլի փնտրես։ Հելինայի տղես, ես կողմերում էլ փնտրի։ Արդեն ես էլ եմ մոռացել որտեղ եմ պահել։ Չգիտեմ։ Մի հատ էլ պետք ա լինի։ Արի Ալեն, արի ստեղ փնտրի տղես։ Որտե՞ղ։ Ալեն։ Այս անգերինան են կնշուստրի, ասալ ինքը գտավ։ Սեքեր արդեն սկսեց ինչ ունեք, ես սիրում կոնֆետներ։ Յա, ես եմ գտել։ Այս անգել են կնշուստրի, ասալ ինքը գտե։ Եսի ու եսի։ Սույնոք եսի գտել։ Զոյկա։ Լավ է։ Ասում եմ վատնենա, հես ամեն օր ինքը տնից փախնելու է։ Ու կա էս այգում կոնֆետներ մանգա ծառերի տակ։ Էսի քուննա, նայի։ Վայս։ Մուտեմ։ Օ, տղես, ինչ ես ուզում, նայի, սիրունա։ Էս էլ էսպես եվրոպական, եվրոպացիների ավանդույթը։ Դե ինչ, այսօրվա համար էլ պատրաստել էի այսքանը։ Հուսով եմ ձեզ դուր կգա իմ պատրաստած, ուրախ, տոնական, Սուրբ Սատիկյան հոլովակը։ Ձեզ հաճելի դիտում, ովքեր դեռ չեն բաժանորդագրվել, անպայման բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակը, որովհետև մեզ դեռ սպասում են առջևում շատ ու շատ ուրախ, հետաքրքիր և գեղեցիկ հոլովակներ։ Առայժմ։